Ես ունեցել եմ չստացված հարաբերություններ, որոնք շատ կարճ են տևել։ Մենք ուղղակի երկու հասուն մարդու պես որոշեցինք, որ չպիտի իրար հետ լինենք եւ վերջ։ Որովհետեւ հարաբերություններում պետք է լինեն կինն ու տղամարդը, երրորդ անձնավորություն չպիտի լինի։ Մեր հարաբերություններում մենք երկուսով չէինք։ Ամալիա Հովհաննիսյանի հաղորդման շրջանակում խոսելով իր ամուսնալուծության մասին, պատմել է դերասանուհի Էմմա Մկրտչյանը, ով նկարահանվում էր Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգ» հեռուստասերիալում։ Այսօր բացառիկ կերպով կներկայացնենք Էմմայի լուսանկարները նախկին ամուսնու հետ։ Նա պարզաբանել է, որ խոսքը նախկին ամուսնու ծնողների հետ ունեցած բարդ հարաբերությունների մասին է։ Երբ տղամարդն ասում է «ես չեմ կարող թողնել իմ ծնողին», նա է այս պահին որոշում իմ փոխարեն, դու արդեն չպիտի մտնես նրանց փոխհարաբերությունների մեջ։ Եթե մայրը խառնվում է մեր երկուսի կյանքին, որոշում է «ես դերասանուհի պիտի լինեմ թե ոչ», դա շատ մեծ սխալ է։ Ես չեմ ուզում այդ սխալն անել։ Թող մայր ու տղա իրար հետ լինեն։ Բաժանվելիս ես նրան հարցրել եմ. «Ես ու դու ենք խնդիրը»։ Ասել է չէ, եւ ինձ էլ պետք չէր ոչինչ ավելին։ Էմման անկեղծացել է, որ դա մեծ հետք է թողել իր կյանքում, առանց տրավմաների ու կոտրված երազանքների չի անցել ոչինչ, թեև այդ ժամանակ էլ շարունակել է խաղալ թատրոնում ու ստեղծագործել։ Չի կարելի մարդուն հույս տալ, շատ վտանգավոր բան է հույսը, եթե դու վերջում կոտրելու ես այն։ Իրականում մենք շատ երկար ընկերություն էինք անում, բայց ամուսնությունը կարճ տևեց, մոտ 8 ամիս։ Երազանքներով ամուսնանալն իմ մասին չէր, որովհետև արդեն կեսից հասկացել էի, որ սխալ որոշում եմ կայացնում։ Բայց ես այդ պահին հասարակությանը զոհ գնացի։ Բա ինչ կասեն մարդիկ։ Գիտեն, որ ընկերություն ես արել այսքան տարի, գիտեն, որ հիմա նշանված ես եւ այլն։ Ու ես ուզում էի հնարավորություն տալ այդ հարաբերություններին, բայց սխալվեցի։ Էմմա Մկրտչյանը պատմել է, որ այժմ ունի նոր ու գեղեցիկ հարաբերություն, իրեն սիրված, գնահատված ու հասկացված է զգում։ Իմ կողքին ունեմ ինձանով հպարտացող մարդ, որին ես իսկապես սիրում եմ եւ ուղեղով եւ սրտով։ 6 ամիս է ինչ միասին ենք։ Այ հիմա այն աղջկան Էմման վերադարձել է իմ կյանք։ Այդ թրթիրները էլի զգում եմ, որ էլ չեմ ուզում լինել միայն բեմում, ուզում եմ լինել նաեւ կին մայր։ Հիմա վերևից ինձ գալիս են ազդակներ, որ ես իմ կյանքի սիրուն փուլում եմ եւ ճիշտ ընտրության առաջ եմ կանգնած։ Դերասանուհին նաեւ անկեղծ խոսել է ծնողների մահվան, ինքնամեղադրանքի զգացումը հաղթահարելու եւ իր քաղաց դասերի մասին։ Ծնողի կորուստը հաղթահարելու ցավ չէ։ Դե ես հաջորդ օրվանից շարունակել եմ ապրել, ներկայացում եմ խաղացել, կատարեկություն եմ խաղացել։ Կարող է ինչ-որ մեկը կողքից նայեր, ասեր ինչ հեշտ մոռացավ։ Բայց դա չսպիացող վերք է։ Ես ամբողջ գիշեր իմ բարձի հետ եմ շփվում եւ առավոտյան արթնանում թաց բարձի գրկած։ Նա պատմել է, որ մայրիկի մահվանից 1 ամիս անց հիվանդեցել է նաեւ հայրս եւ ինքը հասկացել է, որ իր սերը սխալ է բաշխել։ Ես պիտի հավասարապես երկուսի հանդեպ էլ ուշադիր լինեի, բայց երբ մայրս հիվանդ էր, այդ ժամանակ չէի գիտակցում, որ պապաս էլ իմ կարիքն ունի։ Ես էլի ամեն ինչ արել եմ, պապայիս էլ պահել եմ առավոտից գիշեր, մեղավորության զգացում չունեմ, ուղղակի կուզեի շատ շփվեինք։ Շատ անկապ բաներից եմ նեղած, որ հիմա հասկանում եմ, դա այնքան անիմաստ էր։ Երբ պապաս իմացավ, որ մամաս հիվանդ է, սկսեց խմել, փորձում էր ուրախ տրամադրություն ստեղծել, որ իր ցավը չտեսնենք։ Ես իհարկե հասկանում էի, ինչ էր կատարվում նրա ներսում, բայց ախր նրան խմել չէր կարելի, եւ ես էլ նեղվում էի։ Եվ վերջում պապաս գարեջուր ուզեց, ես նրան ոչ ալկոհոլային տվեցի, բայց հիմա մտածում եմ, կյանքն այնքան կարճ է, թողաներ այն, ինչ ուզում էր։ Հարգելի հետևորդներ, համաձայնեք, որ կյանքը իրոք շատ կարճ է ու անկանխատեսելի, ուստի եկեք գնահատենք մեր սիրելի ու հարազատ մարդկանց, հոգ տանենք նրանց մասին եւ չմոռանանք, որ այս կյանքում ի վերջո ամենակարևորը մարդ մնալն է։ Իսկ դուք գրեք մեկնաբանություն, ճիշտ եք համարում հանուն կարիերայի ամուսնալուծությունը այն դեպքում, երբ Էմմայի ամուսինը ի սկզբանե իմացել է, որ ամուսնանում է դերասանուհու հետ։